Եթե խոսքը վերաբերում է ինչ-որ բան կառուցելուն, այդտեղ գրված է կողմերի համաձայնությամբ, այսինքն որևէ բան կառուցել, որտեղ կառուցել, կառուցել թե չկառուցել, ընդհանրապես որևէ նոր ճանապարհ կամ որևէ այլ ենթակառուցվածք տեղի ունենալու կողմերի համաձայնությամբ ապագայում, այս պահին խոսքը անցման թույլտվության մասին է, այսինքն քաղաքացիական բեռների տեղափոխման թույլտվության մասին, ճիշտ այնպես, ինչպես այլ երկրներ, մենք այլ երկրների տարածքով մենք կամ իրենք տեղափոխում են իրենց բեռները, սա նույնիսկ սուվերեն միջանցք էլ չի, գրիշեք սուվերեն միջանցքի գաղափարը նախորդ 20 տարի առաջվա բանակցություններից, հա, սա սուվերեն միջանցք էլ չի, սա մեր տարածքն է, ոչ մի սանտիմետր հողի սուվերենություն չի զիջվել այդ հատվածում, այսինքն Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզից, և ընդամենը տրվել է թույլտվություն անցնել մեր տարածքով իրենց քաղաքացիական բեռների, ու նաև եթե այդ նույն կետը դուք կարդաք, այդ մի մասը Սյունիքի մասը մանրամասնված է, բայց գրված է, որ բոլոր ենթակառուցվածքները պետք է բացվեն, ապա շրջափակվեն. Այսինքն նույն ձևով նաև մենք կարող ենք այլ ենթակառուցվածքների ապա շրջափակման հարց դնել ընթացքում, այսինքն այդ ամեն ինչը մնում է ապագա բանակցություններին։